Կրյական պատասխանատվության ենթակա է այն անձը, որի 16 տարին լրացել է նախքան հանցանք կատարելը։ Այն անձինք, որոնց 14 տարին լրացել է մինչև հանցանք կատարելը, ենթակա են կրյական պատասխանատվության միայն այն դեպքում, երբ դա նախատեսված է Հայաստանի Հանրապետության կրյական օրենսգրքի հատուկ մասի համապատասխան հոդվածի հիփոթեզով։ 14 տարին լրացած անձը ենթակա է կրյական պատասխանատվության հետևյալ հանցանքների համար. սպանության 104-ից 108-րդ հոդվածներ, դիտավորության առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս պատճառելու 112-ից 116-րդ հոդվածներ, մարդուն արևանգելու 131-րդ հոդված, բռնաբարության 138-րդ հոդված, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների 139-րդ հոդված, ավազակության 175-րդ հոդված, գողության 177-րդ հոդված, կողոպուտի 176-րդ հոդված, շորթման 182-րդ հոդված, առանց հափշտակելու նպատակի ավտոմեքենային կամ տրանսպորտային այլ միջոցին ապօրինաբար տիրանալու 183-րդ հոդված, ծանրացուցիչ հանգամանքներում գույքը դիտավորության ոչնչացնելու կամ վնասելու 185-րդ հոդվածի 2-րդ և 3-րդ մասեր, զենք, դինամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր հափշտակելու կամ շորթելու 138-րդ հոդված, թմրամիջոցներ կամ հոգեմետ հոգեներգործուն նյութեր հափշտակելու կամ շորթելու 269-րդ հոդված, տրանսպորտային միջոցները կամ հաղորդակցության ուղիները փչացնելու 246-րդ հոդված, խուլիգանության 258-րդ հոդված։ Եթե լրացել է անձի 14 կամ 16 տարին, սակայն նա մտավոր զարգացման մեջ հետ մնալու հետևանքով չի կարողացել ամբողջ չափով գիտակցել իր առարկի բնույթն ու նշանակությունը կամ ղեկավարել դա, ապա նա ենթակա չէ քրեական պատասխանատվության։